Միքայել Սրբազանի միջև կա լարված հարաբերություն։ Իմ եւ Միքայել Սրբազան ոչ, միանշանակ չկա։ Մենք իրան որ եթե դուք օրինակ թողություն տաք մեղքերի, հաջորդ պահին էլի մեղք կգործեք։ Ով է, բոլորն էլ այդպես են։ Ուրեմն մեղք այնպեսի բան է, որ գիտեք ինչ կա։ Ներողություն ասեմ։ Ուրեմն ասում է մարդը չի կարող մեղք չգործի։ Ապաշխարում ես, ուրեմն մենք բարձրանում ենք եւ հետո ընկնում ենք։ Այդպես է, մեղքի հետ կապված, ուրեմն այդպիսի մարդ չկա, որ աշխարհում ապրի ու մեղք չգործի։ Անհնարին բան է, որ մեղք չգործի։ Ընդհուպ ճգնավորները անապատում մեղք էին գործում եւ իրանց համարում էին բազմամեղ։ Տես Ներսես Շնորհալին իր հավատով խոստովանիմի 24 տոների վերջում ասում է. «Եւ ողորմյա քո արարածոց եւ ինձ բազմամեղիս», բայց ինքը սրբոց դասին էր։ Էլ Նարեկացին չեմ ասում, որ աշխարհի օվկիանոսները դառնային թանաք, մայր ցամաքները մակաղատ, դարձյալ չէին կարող գրել իմ մեղքերիս 1000-երորդ մասնիկը եւ այդ։ Եթե Արարատ լեռը դնենք կշերքի մի նժարին, իմ մեղքերս մյուս նժարին, իմ մեղքերս կգերազանցե Արարատ լեռին, Գրիգոր Նարեկացին է ասում։ Նարեկ լսի։ Ուրեմն պատկերացրեք, այսինքն եթե նրանք իրանց մեղավոր են համարում, բայց աշխարհի մեջտեղը կանգնած ոնց կարող է մեղք չգործեմ։ Հետո այս աղջիկները կթողնեն որ մարդը մեղք չգործի, գեղեցիկ հագած, ոտքերը բաց, ես չգիտեմ ինչ, ինչ ասես անում են, էլի որ մարդիկ տղամարդկանց գայթակղության պատճառ են հանդիսանում։ Եւ դրա համար ասում է. «Վայ ձեզ կանանց, որ տղամարդկության գայթակղության պատճառն եք հանդիսանում»։ Հասկացա՞ր, այդ դու էլ դա սովորի։ Քաղաքապետին նախ թեկնածուի մասին ասեք, ով է լինելու, եւ երկրորդը, արդյոք դուք վստահ եք իր անբասիր կենսագրության հետ կապված, որ քրեական օրինակ, հա, գործերի հետ կապված ինքը խնդիրներ չի ունենա։ Փոխքաղաքապետը։ Այո, ձեր թեկնածուն նախ ով է։ Գիտեք ինչ կա, եթե հիմա այդպես մտածենք, որ մարդուն պետք է սենց փողոցը բռնեն, տանեն, ինչ որ կարեն, վրեն ուղարկեն գաղութ, հասկացա՞ր, հիմա ինչ ուզում ես արա, եթե պետությունը նմանատիպ վարքագիծ է ձեռնարում անելու, ինչ ուզում ես խոսա, ինչ ուզում ես դիր, հետո իրանք կխայտառակվեն, ես չգիտեմ ինչ կլինեն, ընդհանրապես ես չգիտեմ ինչ կդառնան։ Այսինքն հիմա էլ ում է պետք ընդհանրապես տեղական ինքնակառավարման ընտրությունները, էլ ինչ պետք է այս ամեն համակարգը, որ ստեղծված է, այսինքն այդ մակարդակի քաղաքապետը այդքան իրանց հետաքրքիր է, որ ասենք այդքան ամբողջ, ինչ մի բան էլ ասեմ ձեզ, մի բան եմ ասում ձեզ, ինչքան է քաղաքապետը հզոր լինի, պետք է անպայման իր հետևից ուժել տեսնի, հասկանալի է, որ կարողանա։ Օրինակ ես ինչքան հզոր քաղաքապետ եմ եղել ու իրոք շատ հզոր քաղաքապետ եմ եղել, բայց եթե Քոչարյանը Ռոբերտը չթեքվեր դեպի Գյումրի, շատ բաներ կար, որ դժվար կլիներ ինձ համար անել, ուրեմն պետք է այդտեղ հարաբերությունները դատաստանի մեջ, մինչև Եվրոմիություն, ես չգիտեմ ինչ։ Մի խոսքով, Փաշինյանի դեպքում անպայման ասում եմ, դատի ենք տալու կառավարությանը, եթե հանկարծակի, ուրեմն 30 միլիարդը չտվեցին քաղաքի հասանելիք գումարները, որ ասենք 85 միլիարդ քաղաքից հավաքագրվում է, տարվում է հանրապետական բյուջե, այնտեղից տրվում է քաղաքին 3 միլիարդ 200 միլիոն, անպայման դրա համար պայքարելու եմ։ Հետո պայքարելու եմ այն պտտվող մեխանիզմը, որ կատարվում է քաղաքապետի հողհատկացումը, գնում է մարզպետարան, քաղաքաշինության նախարարություն, որը հակասահմանադրական է, որովհետև քաղաքի հատակագիծը կա։ Եթե քաղաքի հատակագիծը կա, այդ մեխանիզմը խոչընդոտում է քաղաքի զարգացմանը։ Անպայման դրանց վերաբերյալ, եթե հանկարծ ընդհանուր հայտարարի չեկանք կառավարության, ուրեմն գիտեցեք, որ Հայաստանի Հանրապետությունում անկախացումից հետո առաջի անգամ քաղաքապետարանը դատի է տալու կառավարությանը, բարձրաձայնում։ Գումարները տալիս էին, բացի այդ 3 միլիարդ դոտացիան, այդ որ ասում եք, պետությունը այն ժամանակ ավելի գումար էր տալիս, քան թե այստեղից տանում էին։ Հիմա քանի որ երկիրը շենացել է ու դրա գլուխգործոցը ձեր խոնարհ ծառը ստեղծվել, ինչ որ տեսնում եք իմ օրոք է կառուցվել, այդտեղ արդեն երբ որ հաշվարկ ենք արել Հրանտ Բագրատյանի հետ, շատ խելացի, ինքը լուրջ տնտեսագետ է, լուրջ մասնագետ է, եւ ցավում եմ, որ այդ մարդու խելքը չեն օգտագործել նախկին եւ ներկայիս ուրեմն ղեկավարները, ցավում եմ դրա համար։ Այ իր հետ որ մենք քննարկել ենք, ինքը շատ լավ ուրեմն այդպես խումբ էր ստեղծել եւ դրա համար ինքը ներկայացրեց, մենք էլ զգացինք, որ որոշակի ես էլ հասկանում եմ տեղական ինքնակառավարումից եւ համաձայն Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 185, 186 հոդվածների տեղական ինքնակառավարման 86-րդ հոդվածի մաս հանումը Գյումրի քաղաքի պետք է լինի 27-ից 30 միլիարդ դրամ։ Հին մատիտ եք, բոլորին գիտեք։ ողջ ընտրությունների ընթացքում երեկ գծի հետև եք ասում, գծի տակ եք ասում, մի խոսքով գծի հետևի անոն ասածը, գծի հետևի անոն ուղղորդում է, չգիտեմ, լրագրողների վրա է հարձակվել եւ այլն։ Բա դուք ձեր լծակներով չկարողացաք չեզոքացնել։ Դուք եք մեղավոր, դուք եք մեղավոր։ Հիմա որ մենք մի քայլ անենք, դուք կասեք, ու քաղաքապետը սկսեց, Վարդան Ղուկասյանը, չգիտեմ ինչ արեց, բան արեց։ Մենք թեկուզ կողքից, այսպես մեկի կողքից որ անցնենք, վայ, քամին գցեց վար, ինքը հաց բռնեց, քոտեշ ընկավ կամ բան, այդ սաղ դուք եք սարքել։ Քոտեշ։ Քոտեշ հիվանդություն չգիտես, այդ այն ինչ որ շիրակցի չեղնից նարեք, զո։ Ընդդիմության